Ինչպես օգնել Սյունիքի մարզի Քաջարան գյուղին։ Մի խումբ բնապահպաններ այսօր կլոր սեղան էին հրավիրել գյուղի հարակի ցանքավարի շահագործման մասին կառավարության որոշումը կանխելու համար։ Ցանքավարը շահագործելու թույլտվությունը ստացել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Վիճակը շատ էժ է, կառավարության որոշումը եղել է առանց ոչ թե միայն գյուղացիների կարծիքի, նույնիսկ մարզպետարանի կարծիքի։ Բնապահպանները նահանգում են, որ շահագործվելու թույլտվություն ստացած հանքի մի մասը գտնվում է անմիջապես Քաջարան գյուղի տակ։ Երբ նրանց կսկսեն շահագործել այդ հանքը հենց գյուղի մոտ, դա միան ամբողջ փոշի կլցվի գյուղը։ Հաշվի առնելով այն փաստը, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային գործարանի 60%-ը պատկանում է գերմանական քրոնիմետ ընկերությանը, բնապահպան Ինկա Զարաֆյանն առաջարկում է աջակցություն խնդրել գերմանացի բնապահպաններից։ Նրան գան և տեսնեն իրանց ուրեմն աչքերով ինչ է կատարվում։ Այն երկիրը, որ միակ հանք արդյունաբերությամբ է զբաղվում, այսինքն նյութն է միայն արտահանում, դա գաղութային երկիր է դառնում։ Տիկին Լեփեջյանը համոզված է, որ Քաջարանի հանքի շահագործման դեպքում գյուղը դատարկվելու է։ Մարդը եթե իր հողից կտրեցիր, այլևս իրեն համար միևնույնն է, թե ուր կմնա։ Հիշեցնենք, որ 4 օր առաջ Քաջարանի գյուղապետը հրաժարական տվեց չհամաձայնելով հանքը շահագործելու մասին կառավարության որոշման հետ։ Քաջարան այցելած բնապահպանները վստահեցնում են, որ գյուղացիները որևէ փոխհատուցման մասին լսել չեն ուզում և չեն պատրաստվում հեռանալ գյուղից։ Սուսաննա Պողոսյան, Տիգրան Բադալյան, IPFM։